Տադա։ Մեր մեջ ասած։ Ահա, ահա։ Հա, Ջեֆ ջան։ Ոչ մի պրոբլեմ։ Չէ, չէ, ես ինչ չեմ փոխել սցենարի մեջ, բայց հեսա քեզ իմեյլ կանեմ սցենարը։ Հա, հա, ցավը տանեմ։ Ջեյմս Կամերոնն ա, Տիտանիկի ռեժիսորն ա, Տիտանիկ 2 են նկարում, հոպարը հովանավոր ա։ Հա։ Չէ, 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 պրոստը իմ անմես ինչ եմ փոխել, պրոստը այն վերջում, որ նավը մտնում ա սարի մեջ խորտակվում ա, նենց եմ փոխել, որ այդ պատահարի մեղավորը լինեն նախկինները։ Ցավը տանեմ, դե ես էլ բիզնես ունեմ, ես էլ պիտի զգուշել եմ, ում մտնում, այ ցավը տանեմ։ Կզանգեմ, կզանգեմ, կզանգեմ քեզ, հաջող, հաջող։ Մամային բարևի, հաջող։ Սիկլե, ես էլ Ես ծանոթ եք Ջեյմս Կամերոնի հետ։ Ես, Ջեյմս Կամերոնը, Կոլոտ Հովոն, Չաղ Սաշը կավերից են ելել։ Է, դե լավ էլի, պարոն Միրզախանյան, ինչքան կարելի է ասես սուտ խոսալ։ Հերիք չի։ Չափետ մի անցի։ Կռունգով կելնեմ դեմքիդ վրա։ Չափետ մի անցի։ Կներեք։ Հա։ Էշ էշ խոսում եմ, կներեք, ուղղակի տխուր եմ։ Հի։ Պապիս ա մահացել։ Վա, ցավակցում։ Շնորհակալ եմ։ Ցավակցում։ Կօգնեք։ Որ մեռել ա, ինչ օգնեմ։ Կօգնեք թաղենք։ Դե երիք էլ ա բոլ եղավ, դու քո գերդաստանում կարծում եք ստե ինչ ա, ես ձեր հաշվին պիտի աշխատեմ, որ գայս ես ասում ես, պարոն Միրզախանյան, ներկայացում եմ, ուզում անեմ, փող ա պետք, խեղճ Միրզախանյան, բարի Միրզախանյան, մշակույթի մարդ Միրզախանյան, մա փող ա, մի բառ չի խոսում։ Մյուս օրը գայս ես ասում ես, ուզում եմ երգչախումբ տանեմ, ես իմ որտեղ երգեմ, խեղճ Միրզախանյան, ալմա փող, ինքը որ մշակույթի մարդ ա։ Հիմա էլ եկել ես ասում ես, պապիս ա մեռել, թաղեք, չեմ թաղում, այսինքն չեմ օգնում թաղեք։ Բա չեմ։ Բա չեմ։ Չէ։ Ձեռք։ Հա, դե լավ, Ձեռք հետ բա չեմ։ Արա, դե չեմ սիրում, սես բաները ձախ են, ստեղ մի հատ քիչ էլ ա։ Հա, կօգնեմ, կօգնեմ, տես բաներ պետք չի, կօգնեմ, կօգնեմ։ Որ քաղաքական թաղում չի։ Չէ, դե քաղաքական թաղում ա, որ չէ, դե լավ էլի, պարոն Միրզախանյան, ամեն ինչ քաղաքականացնում եք, ասֆալտը քաղաքականացնում եք, սարերը քաղաքականացնում եք, ձորերը քաղաքականացնում եք, ես Կօգնեմ, հեսա կազմակերպում ենք։ Ո՞վ ա մահացել։ Պապիս։ Պապիդ։ Պապիդ ամուսնացած ա։ Դե ամուսնացած ա, տատիս կա, բայց ինքը չգիտի, որ մահացել ա։ Շատ լավ ա, որ չգիտի պապին մահացել ա, մենք տատին սուրպրիզ կանենք։ Այսինքն սուրպրիզ։ Բա, իմս ինչ լավ կեր։ Դու կարծում ես, ես իմ առաջի թաղումն ա, ես Մայքլ Ջեքսոնի թաղում եկա։ Հա, բա գիտես։ Տատին սուրպրիզ կանենք, ինչ ենք անում։ Զանգում ենք տատին, խաբխբում ենք, տնից հանում ենք։ Այդ պահին իմ գործընկերները պապի դիակը բերում են, դնում են տան սեղանի վրա, լույսերը անջատում ենք, բարեկամներով արդեն հավաքված են, զանգում ենք տատին, ասում ենք վերադարձի։ Տատին մտնում ա տուն, դուռը բացում ա այդ պահին, խոնգի ծուխը սեն շփում ա տատի երեսին, լույսերը միացնում ենք, ես ասում եմ, «Է», բարեկամներով սկսում ենք լացել։ Վայ, էդ ինչ տեսա։ Լացող բարեկամ, լավ, զռող բարեկամ ունեք։ Լավ լացող բարեկամ։ Հա, ունենք, հորքուրս ա։ Հա, բայց այն էլ բան ա, հարսանիքներում ա մենակ լացում։ Պետք չի։ Ոչինչ, ոչինչ։ Ամալիային կասենք մի 50-ա տաղանդավոր լացող ուղարկի։ Էդի մեն։ Ամալյան ո՞վ ա։ YouTube-ի Ամալյան, այդ որ հաղորդում ունի, կանչում են տաղանդավորները, եթում են լացում են։ Ա, իմացա, իմացա, շատ լավ հաղորդում ա։ Պարոն Միրզախանյան, անես կուզեմ մի անգամ ես այդ հաղորդմանը մասնակցեմ, ինձ եմ ուզում լացեմ։ Խոսանք էդս, պրոբլեմ չունես։ Գիտես ինչ եմ մտածում։ Դե հիմա YouTube լավ ա աշխատում։ Առաջարկում եմ, եթե կուզես, այդ պահը, որ տատին սուրպրիզ ենք անում, նկարենք, գցենք YouTube։ View, like, փող աշխատենք։ Փառք ու պատիվ։ Փառք ու պատիվ մեր վարչապետին, Ապրես, որ YouTube-ի մանետիզացիան Հայաստանի համար միացրեց։ ապրես։ Փառք ու պատիվ։ Խելացի բան ես, ընկեր, ապեր, պարոն օպերատոր, էս ինչ որ նոր ասավ, մի հատ նկարում ենք կռուպնի։ Սև ու սպիտակ ես անում, սենց ֆոնտո, սենց հուզիչ երաժշտություն էլի, կտրում ես, ուղարկում ես, ես ստորի անեմ վարչապետը տեսնի ինձ։ Փառք ու պատիվ մեր վարչապետին, որ YouTube-ի մանետիզացիան Հայաստանի համար միացրեց։ Փառք ու պատիվ։ Տարածք ունեք։ Հա, մի հատ դաչա ունենք Զովնիում։ Համբալ թաղումի համար եմ։ Հա, թաղումի համար չունենք։ Չունենք։ Պրոբլեմ չունես։ Թաղումի համար Հյուսիսային պողոտա 51 քառակուսի։ Հյուսիսային պողոտա, շուկուրա չէ։ Չէ, չէ, լավ չի, չէ, հյուսիսային պողոտա։ Դիլիջանում հանգստի գոտի։ Դեն էլ հեռու է Դիլիջան։ Հեռու է, չարժի, ետ հանգ։ Ահա, Սիլիկյան, գերեզմանոց, 69 մետր քառակուսի, հոսանքը կա, ջուրը կա, քամին կա, ծակը փորած է, Զովունի տարածք տալիս է, տես վերցրու։ Ու մնացածի հետ դու գործ չունես։ Քահանա ելույթավճարն ա, հոգեհացն ա, խունկն ա, փաթեթին վրա։ Ածուխ։ Դու ինչ քծի պես ածուխն էլ կտամ։ Բա դագաղը։ Դագաղն էլ իմ դագաղներից մի հատ կտամ նվեր։ Այ ձեր դագաղներից ինչ եք խոսում։ Չգիտես։ Չէ։ Մտի դագաղ կետե զանգի նշված հեռախոսահամարով։ Էս դուք եք։ Բա չէ, Դոլչի Քերրիտա։ Մեր մեջ ասած, պարոն Միրզախանյան, դուք վերջն եք։ Մեր մեջ ասած հոպարը Չինաստանից սմարթ դագաղներ ա բերել։ Ինտերնետի ա գտնում։ Թաղումից հետո անմիջապես հեռախոսիդ վրա ինքը հիշեցնում ա, 7-ը երբ ա, 8-ը երբ ա, 8:30 երբ ա, 9-ը երբ ա, 40-ը երբ ա, հարազատներից, բարեկամներից ով ծաղիկ ա բերում, ինքը հասկանում ա, ծաղիկի գինը ուղարկում ա հեռախոսին։ Ով շատ ա լացել, ով քիչ ա լացել, ամեն տեղեկություններ ուղարկում ա հեռախոսիդ վրա, պրոբլեմ չունես։ Պարոն Միրզախանյան, անկեղծ ասած, ասում եմ, հալա չէր են առաջվա թաղումները։ Ինչ նկատի ունես առաջվա։ Դե հիմա 21-րդ դարն ա էսա, պիտի համակերպվենք։ Վերջ։ Պարոն Միրզախանյան, մի հատ է խնդրանք ունեմ։ Հնարավոր ա։ Ինչ։ Պապուս խնդրանքն էր։ Հնարավոր ա շիրմաքարի վրա իր սիրած երգի բառերը գրենք։ Ոչ մի խնդիր, ինչ երգ ա։ Հա, երգը ասեմ հեսա։ Նայեք։ Դու գնում ես բարով գնա։ Չէ, պարոն Միրզախանյան, ցավը տանեմ։ Պապիս հիշեց։ Ինձ բաց երգը։ Ինչա եւ շարունակությունը ես կգրեմ։ Դու գնում ես բարով գնա, թող քո ճամփեն հարթ լինի։ Ճամփիդ վրա ոտքերի տակ, սիրտս կարմիր վարդ լինի։ Շատ լավ է։ Շատ լավ է, շատ սիրուն երգ ա։ Դու գնում ես, դու գնում ես բարով գնա, թող են մնա, որտեղ էդի թող ենք մնա, պապի սիրած երգն ա։ Եթե ձև կա, Գովազդը։ Այդ մաս որ ասում ա, թող քո ճամփեն հարթ լինի, թող Միրզախանյանի դագաղը քեզ հարմար լինի։ Հա։ Հարմար ա։ Հարմար ա, հարմար ա։ Հետո էլ ասում է ճամփիդ վրա ճամփերիդ ոտքերի տակ, սիրտը կարմիր վարդ։ Կարմիր վարդ լինի։ Եթե ձև կա, ես էլ փոխենք, ասենք, որտեղից Պարսկաստանից մարմար քարեր են բերում։ Ինք շիրիմաքարը Միրզախանյանի բերած Պարսկաստանի մարմար քարը լինի։ Հա, կլինի։ Հա։ Կլինի։ Կլինի։ Վերջ։ 6։ 6։ Սեդա, 6։ Գիտես, չէ, երեկ չտվեց։ Բայց հիմա կտա գումարը։ Հա։ Հա։ Շնորհակալություն։ Պարոն Միրզախանյան, ասում եմ, այս քանի օրը որ մարդ-մուրդ մահանա, ուզեք բերեմ այդ դագաղի գործ անենք իրար հետ։ Mirzakhanian and Brothers Funeral Service. Coming soon. Կօգնեք։ Էլ որ մեռել ա, ինչ օգն։ Կօգնեք։ Գնացի։ Չէ, հոգեհացը իրա հետ ա, խոնկն էլ կտան։ Բա ածուխը։